Da, tu cu voske pari bunaki check, inch check, patke, von check, patke, rasnu, von arte. Mec check, patke, rasnu, vor hanka, turkka, mercuri, mec, hamaria mec, na, ta mec, inch ca, tas metre în comesco. E te în turk ne ca zin, va zin, ca mec, von ca parviste. Farcea pe te handi pana duc, masna, masele, asele, ce carti, ca te sachete, asele, inch patas hanez. Hamdama, tot zahama. Ți zahama, nu vaki. Բայց ձեր ռեակցիան ո՞րն էր, ի՞նչ արձակա։ Մեր ռեակցիանն էր, որ գնա մտածի ու մեզ պատասխան կասես, որ գետից էս կողմ իրան գործն է, գետից են կողմ իրանց գյուղը, թուրքի գյուղը։ Թե երբ ատված է, չեմ հիշում ես, հա, բայց մեր վանքը, մեր եկեղեցին 7-րդ դարի, մի հատ հպուճուր հատված է։ Որ առանձնացնում է իրանց գյուղը մեր գյուղը։ Ընդի գյուղը, գյուղը ունենք, մեր գյուղը պասուրով ընդեղ է։ Սուպ աստվածածին եկեղեցում ասին են խոսքը։ Սուպ աստվածածին եկեղեցում։ Երեք ազգային ժողովում ասում են մի մանիպուլացրեք, ընդդիմադիրներին ասում են մի մանիպուլացրեք, այդ եկեղեցու հատվածը չենք տալիս, դրա մասին չի խոսքը, խոսքը հենց բուն ադրբեջանական տարածքների մասին է։ Այդ դեպքում, եթե դա եղել է ադրբեջանական, հարց չի առաջանում, ինչի՞ էր վարչապետը գալիս էլի ձեր հետ խոսելու, բանակցելու, քննարկելու։ Մեզ վախացնելու, համոզելու։ Ինչով էր վախացնում։ Մեզ վախացնում էր, եթե հանկարծ թե կռվի սկսվեց, մենք պատրաստ ենք։ Մեր գյուղը պատրաստ է թուրք դեմ կռվելու և արելել ենք այդ ժամանակին 90-ականներին։ Մեզ վախացնում, ասում է հոկտեմբերյանից կմտնի Թուրքիան։ Մեր աչքն էր վախացնում։ Ասում է պատերազմ։ Բայց մենք հասկանում ենք ինչ ակատարում։ Հետո այդ շիզոֆրենիկը, որ… Նա ինչ էր առաջարկում։ Ձեզ եկել էր ասել տալիս ենք հետ տարածքը։ Տրաֆարետ ունի մի հատ ծերը բռնած։ Հայաստանի քարտեզը։ Հայաստանի քարտեզը։ Ուստի հարցն է դրվում, բայց այդ Հայաստանի քարտեզը գոնե որ ցույց է տալու։ Լրիվ մերնա, թե հանձնած ունես ու հավին ծախած հողը ունես ստեղից։ Խնդրում եմ, ծառա։ Բան չասես։ Ոչ մի բան։ Մենակ դուք եք այդպես դեմ խոսում, թե էլիկային դեմ խոսածով։ Դեմ խոսածով ամբողջ գյուղը։ Ամբողջ հայոմա, ամբողջ հայոցներ։ Ոտիա կանգնել։ Այո։ Ասում եմ, ինքնապաշտպանվենք, կկռվենք։ Այո։ Պատերազմով չեք վախեցնում։ Այո, չեք վախեցնում։ Բա վերջում բան չասեց, ինչ հենց այդպես թողեց գնա։ Այդ գետի մասին որ ասացի, որ գետից են կողմ ջանամին։ Այո։ Ես կողմից ոչ մի կտոր հող։ Կմտածենք։ Այդ մասով դեռ կմտածենք, բայց ազգային ժողովում երեք ասաց, որ խոսքը միայն Աշաղի ասկի պարա տարածքում է։ Այդ մարդը գործը խափելու վրա է։ Չի հասկանում, կարող է խմած էր, հարբած էր, չգիտեմ, չի հասկանում ինչ է խոսում։ Իսկ մի բան էլ հայրիկ, երեք ասաց, 100 անգամ անցել եմ այդ ճամփով, բայց նոր եմ նկատել, որ ռեստորաններ չկա, հյուրանոցներ չկա, խանութ չկա, բան չկա, դա ունի մի բացատրություն, ասում եմ։ Ես գիտեմ ինչ բացատրություն, այսինքն ինչի չկա, ուրեմն այդ մեր հողերը չի, ինք իրան մտքով էտ ուզում ասում, բայց ամեն ինչ չեն կա։ Մեր ներքև ունենք նաղդի, հենց սահմանումներին ունենք։ Չէ, ուզում է ասիլ մարդիկ բիզնես չեն դրել, մտածել որ դրանք ադրբեջանական տարածքներ են, դրում չան են, հա։ Հետ է ուզում ասել, հա։
Այսինքն այդ տրամաբանությամբ բոլոր այն փողոցներում, որտեղ խանութ չկա, ռեստորան չկա, կարող են համարել ադրբեջանական, հա, ինքը համարի։ Մենք չէ։ Լավ, ձեր կարծիքով մեր երկրի վարչապետը, որ այսպես իրեն կոտորում է, այն ժողովում էլ վստահեցնում է, որ ես իմ երկրի շահերն եմ պաշտպանում, մեր ինքնիշխան տարածքներն եմ պաշտպանում, իրենք պաշտպանում Ալիևի շահերը։ Ինչի համար։ Ծրագիրը իրա ծախը լավ մարդը, չգիտեմ։ Դուք ընտրել եք, չէ՞, այդ ժամանակին Փաշինյանը։ Ժամանակին մի անգամ ընտրել եմ, մի անգամ չէ։ Այս պատերազմից հետո արդեն չեք ընտրել։ Բայց ինքը ոսկեպարում ընտրվել է։ Ընտրվել է։ Մեծ հաշվով։ Ընտրվել է։ Հետևաբար սա ապագան է, որը խոստանում է։ Հա։ Խափելով։ Ժողովուրդը խափելով։ Հիմա ինչ որ բան քննարկում եք, ինչ եք մտածում։ Մենք կազմակերպում եք ինչ որ բան։ Շատ մարդիկ կան մեզ օգնող։ Բայց զենք կա, որ պաշտպանում ենք։ Զենքը գրվել ենք, չգիտեմ, որտեղից կհայթայթենք։ Ինքը ինքը չի տալու, ես հավատացած եմ, որ ինքը զենք չի տալու։ Դուք զորքն եք անում սերից։ Հա, այստեղի մեր սահմանային զորքը մտածում եք կհանի։ 100%։ Ու ձեզ կթողնի անպաշտպան։ Հա։ Ոնց որ Արցախում եղավ։ Հենց Արցախը ուզում աստեղ բերի։ Պարզ է, բայց դուք բնակիչներով այստեղ նստում, խոսում, քննարկում եք։ Հա, ինչ լուծում եք տեսնում այս հարցի, որն է լուծումը։ Որ մեզ օգնություն ժերտը կա, մեր լավ տղերքում ենք շատ, չեմ ասում ուստեր, բայց Հայաստանից շատ լավ տղերքում ենք շանք ասում ենք։